Bazum կառուցապատողներ եւ մեծաթիվ գնորդներ, բոլորն այսօր հավաքվել են մեկ հարկի տակ։ Երևանում մեկնարկել է Տուն Էքսպո 2024-ը։ Այս տարի Մերիդիան կենտրոնում անցկացվող ցուցահանդեսին մասնակցում են ավելի քան 100 խոշոր ընկերություններ, բոլորն էլ հանդես են գալիս հատուկ առաջարկներով, զեղչերով եւ ակցիաներով։ Expo-ին մասնակցող ընկերությունները լուրջ են տրամադրված։ Այս տարի դադարում է գործել Երևանում կառուցապատողից գնված բնակարանի համար նախատեսված եկամտահարկի վերադարձի օրենքը։ Կառուցապատողներն ու գնորդները փորձում են հասցնել օգտվել վերջին հնարավորությունից։ Յուրաքանչյուր մանրուքի մեծ ուշադրություն է դարձվում, հատկապես կարևոր են կառուցապատողների կողմից մշակված հատուկ առաջարկները։ Գյուրջյան Կասկադ բնակելի համալիրի տաղավարը բազմամարդ է։ Ընկերության աշխատակիցները զուգահեռաբար մի քանի բնակարանների վաճառք են իրականացնում։ Մեզ հետ Ուրույցում նրանք ներկայացնում են Տուն Էքսպո 2024-ի համար մշակված առաջարկը՝ մրցունակ գներ, հարմարավետ բնակարաններ եւ 10% քեշբեք։ 10% կանխավճարը, որը գնորդը մինիմալ տարբերակով վճարում է բնակարանի դիմաց, ինքը կարողանալու է քեշբեքի տեսքով հետ վերադարձ ունենալ։ Վեգայի հետ այդ դեպի առաջարկը մեր լինելու քարտի վրա վերադարձումա գործարքից արդեն վերջնական գործարքից հետո 10% կանխավճարը, որից 80%-ը կարողանալու եք սպառել անմիջապես կանխակացնելով, մնացած 20%-ը պետք է սպառեք Վեգայի ցանկացած գնումներ կատարելու։ Գյուրջան Կասկադը նոր Նորքի բարձունքում կառուցվող բնակելի թաղամաս է։ Լուսավոր եւ հարմարավետ բնակարաններից զատ ընկերությունը մշակել է նաեւ աննախադեպ բակային ենթակառուցված՝ այգիներ, ճեմուղիներ, ներբակային լայն փողոցներ, ընտանի կենդանիների համար առանձնացված տարածք, մանկական լողավազան, խաղահրապարակներ եւ դե իհարկե շատրվաններով եւ դիզայներական լուծումներով Կասկադ։ Այստեղ կլինեն նաեւ խանութներ, սրճարաններ, մանկապարտեզ եւ այլն։ Գյուրջան Կասկադ թաղամասը գտնվում է 3-րդ մասիվում, Գյուրջան փողոցի վրա։ Իրենից ներկայացնում է 32 շենքից բաղկացած թաղամաս, որտեղ ունենալու են գեղեցիկ լուծումներով բակ, այգի, ունենալու են հենց ինչի է կոչվում Կասկադ, քանի որ ունենալու է Կասկադաձև, բավականին հետաքրքիր ամբողջ մեջտեղով թաղամասի լինելու է Կասկադաձև կառույց, որը ունենալու է շատրվաններ, այգիներ, բավականին հետաքրքիր լուծումներով մանկական հրապարակներ, ունենալու ենք լողավազան, ունենալու ենք այնտեղ սրճարաններ։ Թաղամասը ինքը փակ թաղամաս չի, բաց թաղամասը, եւ լինելով բաց թաղամաս տալիս է հնարավորություն, որ այնտեղ ունենալու ենք զբոսավայր, որտեղ կարողանալու են մարդիկ ոչ միայն մեր թաղամասից, այլ նաեւ շրջակա շենքերից եւ ամբողջ թաղամասից մասիվի մոտենալ, ինչու՞ չէ, եւ զբոսնել, նստել, սուրճ խմել, լինելու են նաև խանութներ։ Տուն Էքսպո 2024-ի ընթացքում ձեռք բերված բնակարանների գնից Գյուրջան Կասկադը Վեգա խանութների ցանցի հետ համատեղ առաջարկում է 10% քեշբեք։ Գումարը կարելի է կանխիկացնել կամ օգտագործել Վեգա խանութների ցանցից կենցաղային տեխնիկա կամ բնակարանի ներքին հարդարումն իրականացնելու նպատակով։ Երկրորդ դեպքում գնորդները Վեգայից ստանում են լրացուցիչ 7-30% զեղչեր։ Առաջարկն աննախադեպ է։ Այդ առաջարկը հետաքրքիր է նաև նրանով, որ կարողանում եք դառնալ պրեմիում հաճախորդ Վեգայում եւ ձեր բոլոր գունները կատարվելու են իրենց մեծածախով։ Իսկ եթե ամբողջ գումարը դուք չկանխիկացնեք եւ կանխիկացնեք այն արդեն շինարարության ավարտին, Վեգան ավելացնելու է եւս 30% այդ ամբողջ գումարին եւ կտրամադրի 7% էլ զեղչ։ Գյուրջան Կասկադ բնակելի թաղամասի կառուցապատողը Art Company-ն ընկերությունը շուկայում երկար տարիների փորձ ունի։ Անցած տարիների ընթացքում Art Company-ն բազմաթիվ բնակելի շենքեր եւ թաղամասեր է կառուցել։ Ընկերության ղեկավար Վահե Պետրոսյանը մեծ կարեւորություն է տալիս Expo-ի աշխատանքներին եւ ներկայացնում Գյուրջան Կասկադի առավելությունները։ Ամենակարևոր առանձնահատկությունը դա գնային քաղաքականությունն է եւ բնակարանների չափերը։ Կառուցապատման տոկոսը հողի մեջ 26% ընդամենը, այդ նշանակում է մնացած 74%-ը դա բակերեն, ճանապարհներեն, ճեմուղիներեն, զբոսուղիներեն։ Ընդհանրապես մեր հիմնական քաղաքականություններից, կարգախոսներից կրեդոն, ասեմ, հա, այսպես, մեկը նա է, որ մենք ձգտում ենք բնակչին ոչ թե վկայական ծախենք անշարժ գույք, այլ կյանքի որակ։ Տուն Էքսպոն շարունակվելու է նաև հոկտեմբերի 26-ին և 27-ին, հնարավորությունների 2 օր, որոնց ընթացքում կարելի է լավագույն պայմաններով բնակարան գնել նոր Նորքի բարձունքում կառուցվող Գյուրջան Կասկադ թաղամասում։